շնորհակալություն անդրադառնալ շնորհակալություն նախաձեռնության համար ես քանի որ նախնական քննարկում է ու առաջնամաս քննարկմանը միանշանակ մեզի փորձագետներ են պետք գալու եւ մասնագետներ հենց պիրոտեխնիկայի վերաբերյալ հիմա ասեմ թե ինչու եմ ասում բայց ես դեմիս մի քիչ ռադիկալ տեսակետներ կներկայացնեմ այսօր առաջինը նախ իմ համար միանշանակ հստակա որ անհատին պետք է արգելել վաճառքը ընդհանրապես երկրորդը, քանի որ մենք երկրորդը, քանի որ մենք հանրային սննդի օբյեկտներում արգելել ենք ծխել եւ մեր քաղաքացիները ի պատիվ իրանց գիտակցությանը ընկալում են, որ օրենքով դա արգելվում է եւ չեն խախտում այդ օրենքը, ես առաջարկում եմ արգելել նաեւ հանրային սննդի օբյեկտներում հնարավորություն հրավարությունները եւ այո թույլ տալ միայն գերատեսչությունների ինչ որ տոների կապակցությամբ ինչ որ օրերի ինչու՞ չեն այո շատ լավ մեխանիզմը ասենք քաղաքապետի համայնքի ղեկավարի կամ անվականու որոշման այո թե ոչ գուցե ոչ ձենքի հետ որ տարակ դրա համար ասեցի փոխադարձեմ բայց մի կարևոր բան կա ինչ եմ ասում ես փորձագետները պետք են գալու որովհետեւ ես մենք մի շաբաթ առաջ քննարկում ենք արա մի քիչ ես ոլորտ ուսումնասիրել եմ մի փոքր նայ մասնագիտական առումով այդ նյութերը որոնք որ կան իրանք տարբեր են ոչ մեն տարբեր պետարդ երվեր քսալուտ ունեն տարբեր դասեր եւ ստեղ մեզ մասնագետները կարան օգնեն մենք որոնք վաճառքը կարող ենք թույլ տալ որովհետեւ այնտեղ կան այնպիսի ապրանքներ որոնք որ ունեն ցածր վտանգավորության աստիճան հա ցածր վտանգ դասեր ունեն իրան ոչմա T1 T2 այդ թվում նաև դեցիբելների մասով այնտեղ կա սահմանապակումներ բայց քանի որ խոսացիք նաև աղմուկից առիթ օգտվելով ասեմ որ մեր քաղաքացիները միանշանակ չեն բողոքում միայն հարավարության աղմուկներից այլ նաև տարբեր այլ առումներից են բողոքում, այդ թվում նաև մեքենաների ծայրերից, որովհետև մենք այնտեղ ընդեղել քնքիր ունենք, բայց ի՞նչն է հետաքրքիր։ Մենք Հայաստանի Հանրապետությունում այդ աղմուկի դաշտը կարգավորող իրավական փաստաթղթեր ունենք։ Բայց այդ իրավական փաստաթղթերը կատարյալ չեն եւ իրանց հսկողության մեխանիզմները պաշտպան չեն։ Ես այդ առումով առաջարկում եմ այս թեման, երբ որ այսպես ասած իմի բերեք որոշումը կայացնենք, չափանիշները որոշենք, անցնենք նաեւ աղմուկի մասին օրենքի քննարկմանը, որովհետեւ իրականում այդ աղմուկի խնդիրը նրանից է, որ օրենքը բազմաթիվ բաստողումներ ու թերություններ ունի այդ վերահսկողության տեսանկյունից, իսկ ընդհանուր առմամբ նախաձեռնությունը իմ համար անձամբ միանշանակ ողջունելի է։ Շնորհակալություն։